Գլխավոր արդյունքը դա Հայոց ցեղասպանության Թանգարան ինստիտուտի նոր ցուցադրության բացումն էր, առանց ավելորդ համեստության կարող եմ ասել, որ դրվատանքի գովեստի խոսքեր բավականին եղել են, ուշ-ուշով մենք հետևում ենք նաև առաջարկություններին, դիտողություններին, սա էլ շատ կարևոր է մեր աշխատանքում, որովհետև չենք գտնում, որ մենք անսխալական ենք։ Թանգարանը կարողացավ շուրջ 50 քաղաքներում աշխարհի ներկայացնել իր ժամանակավոր ցուցադրությունները։ Բառացիորեն 2 օր առաջ այդպիսի մի ցուցադրություն բացվեց Նովոսիբիրսկում, Հայոց ցեղասպանություն ռուսական հայացք անունով, եւ 1 շաբաթ առաջ եւս մեկ ժամանակավոր ցուցադրություն Վալանսում բացվեց։ Ցուցադրությունների շարքը որպեսզի ավարտեմ, ասեմ, որ մայիս ամսվա ընթացքում մեր ցուցադրությունը ներկայացվել են Մարսելում եւ Փարիզի նշանավոր Մազարինի գրադարանում բացվելու է հայկական սպորտային ակումբների մասին ցուցադրությունը, դուք առիթ եք ունեցել անցյալ տարի այստեղ համահայկական խաղերի կապակցությամբ այդպիսի բացում տեղ ունեցավ եւ իմ հեղինակած հատորը ֆրանսերենով թարգմանաբար այնտեղ պետք է շնորհանդեսին ներկայացվի։ Այս շարքի մեջ դերևս կարևոր է նաեւ մի բացառիկ իրադարձություն, որը նույնպես մայիս ամսվան տեղի կունենա, Հայոց ցեղասպանության թեմայով թանգարանային մշտական ցուցադրություն է բացվելու Ռիգայում հրեական գետոյի տարածքում։ Սա երկրորդ մշտական ցուցադրությունն է Հայոց ցեղասպանության թեմայով, իհարկե ուրախությամբ պետք է նշեմ, որ երկրորդ այդպիսի թեմային առնչվող թանգարան բացվեց նաև Լիբանանում Ջբելում։ Հայոց ցեղասպանության թեմա, ուրեմն մենք արդեն ունենք եվրոպական քաղաքներից մեկում, հուսանք, որ դա սկիզբը կլինի։ Մենք ունենք նաև առաջարկություններ նպաստելու, աջակցելու տարբեր երկրներում թանգարանային ցուցադրություններ պատրաստելու գործում, որտեղ դիզայներական աշխատանքը արդեն սկսում է դուր գալ, եթե կարելի է այդպես ասել, եւ համագործակցության առաջարկություններ կան եւ պայմանագրեր ենք ստորագրել տարբեր երկրների հաստատությունների հետ։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ այն ինքնությունը եւ այն արդյունքը, որ մեր տարիների տքնաջան աշխատանքի արդյունքում հաջողվեց կուտակել, դա դրսևորվեց նաև շահագրգռվածությամբ միջազգային հեղինակավոր հաստատությունների, հիմնականում թանգարանների կողմից, որպեսզի նրանք առաջարկեն մեզ համագործակցության պայմանագիր։ Այդ պայմանագրերը սոսկ թղթի վրա ստորագրություններ չեն, բավական ակտիվ է փոխանակումը, փոխադարձ այցելությունները եւ պայմանավորություններ ունենք հետագա տարիներին փոխանակվել եւ գիտական կադրերով, եւ ցուցադրություններով եւ տեղեկատվությամբ։ Թանգարանը այս ընթացքում ապահովեց շատ կարեւոր մի հանգրվան, դա միջազգային կարգավիճակ ունեցող եւ միջազգային կշիռ ունեցող անգլիալեզու հանդեսներ, որը կոչվում է Հայոց ցեղասպանության ուսումնասիրության միջազգային հանդես։ Սա բացառիկ բան է հումանիտար գիտության համար, որովհետև շատ քիչ հաստատություններ կան, որ հայաստանյան, որոնք օտար լեզվով կարողանում են ներկայանալի դարձնել իրենց գիտական արտադրանք։ Իսկ Հայոց ցեղասպանությունը, քանի որ գիտական հաստատություն է, եւ սա բավական լուրջ հանգրվան է, այժմ միջազգային շտեմարանի մեջ է ներառվել, մեզ դիմեցին, ոչ թե մենք, այլ մեզ դիմեցին, որպեսզի ամսագիրը ներառվի միջազգային գիտական շտեմարանի մեջ։ Սա բավական լուրջ բարձունք է, որը գրավեց մեր աշխատանքի արդյունքում, եւ սա պարբերական է։ Մենք հստակ եւ խիստ կանոններին հետևելով այս մեր արտադրանքը ներկայացնելու ենք ոչ միայն ցեղասպանագիտական շրջանակ, այլ նաեւ պատմագիտական։ Ընդամենը 1 ժամ առաջ տպարանից ստացանք վերջին հատորը, որը լույս է տեսել, սա Ավրորա Մարտիկանյանի պատմությունն է եւ ֆիլմի պատմությունն է, շուրջ 300 լուսանկարներ են բացառիկ, սա հենց այնպես չի ծնվում գիրքը, տքնաջան աշխատանք իրականացվեց, հատիկ, պատար եւ կտոր հավաքեցինք ամբողջ նյութը, որը վերաբերում է Արշալույս Մարտիկյանին, նույն ինքը Ավրորա Մարտիկանյանին, եւ այստեղ կտեսնեք բոլոր այն կինոթատրոնները, պաստառները, հայտարարությունները թերթերում, որ երկրներում է դա ցուցադրվել առանձին, դուք կտեսնեք բացարձակապես նորույթ։ Հիմա շատ եմ ես նկատում հարցադրումներ քաղաքացիները Facebook-ում, Facebook-ից դուրս, հիմա կյանքը այդպես է, կամ Facebook-ում, կամ Facebook-ից դուրս, ով է Ավրորան։ Հակիրճ պետք է անդրադառնամ այդ պատմությանը,
որովհետև առիթ է նաև ձեր միջոցով հանրության լայն լսարաններին ներկայացնել, որպեսզի հարցադրումներ չլինեն նաև այս մրցանակի հետ կապված, որը բավական հաջող համագործակցության արդյունք է նաև թանգարանի եւ այն կազմակերպության, որը Ռուբեն Վարդանյանի աջակցությամբ այս մրցանակաբաշխությունը ստեղծեցին եւ մի քանի օրից կլինի առաջին հանձնումը այդ մրցանակի։ Այս պատմությունը մենք համարեցինք բացառիկ եւ սկսեցինք 2009-ից ինտենսիվ աշխատանքներ տանել հետազոտական հավաքչական ուղղություններով, որպեսզի կարողանանք մեկ անձի պատմությամբ վերարտադրել եւ ներկայացնել մեկ ամբողջ ժողովրդի պատուհասած ողբերգությունը, շատ պարզ բանաձևում էր եւ շատ մարդկային, որովհետեւ մեկ պատմությամբ դու կարող ես ցանկացած ազգի, ցանկացած դավանանքի կրողի ներկայացնել մարդկային ողբերգությունը մեկ այս աղջկա պատմությամբ եւ գիտեք շատ կարեւոր մի դրվագ կա նաեւ հոլոկոստի պարագայում, այսօր ամբողջ աշխարհը գիտի Աննա Ֆրանկը, որի պատմությունը թարգմանվել է եւ աշխարհի ամենաշատ տպագրված 10 գրքերի մեջ է այդ պատմությունը եւ ինքը հուզական է, ինքը շատ մարդկային է այդ պատմությունը։ Ավրորայի դրվագը մենք չուզեցինք պատճենել, մենք ուզեցինք ներկայացնել հենց առանձին վերցված այս դրվագը, որտեղ մարդկային խիզախության պատմություն էր սա առաջին հերթին։ Աղջնակ 16 տարեկան փրկվելով հրաշքով եւ տարբեր փորձությունների եւ թուրքական գեհենի միջով անցնելով փրկվում է, հայտնում է օտար միջավայրում, բայց այնքան խիզախություն եւ վճռականություն է գտնում իր մեջ, որ 3 տարի անց վերարտադրում է ֆիլմի տեսքով իր իսկ պատմությունը, խաղալով իր իսկ դերը առաջին գեղարվեստական ֆիլմում, որը անդրադառնում է ցեղասպանության հանցագործությանը որպես այդպեսին էլ, չասեմ հայոց ցեղասպանության թեմայով որպես առաջին ֆիլմ։ Սա իսկապես ցնցող մի պատմություն է։ Ցեղասպանագետների միջազգային ընկերակցության հեշտական կոնգրեսն էր, որ անցկացվեց Հայաստանում եւ շատ մեծ պատիվ էր մեր համար եւ նաեւ շատ մեծ ցուցիչ, որովհետեւ եթե դուք մտնեք նույն ցեղասպանագետների միջազգային ընկերակցության կայք եւ տեսնեք նախորդ կոնֆերանսները որտեղ են անցկացվել, դուք կտեսնեք, որ դրանք համաշխարհային գիտական կենտրոններ են։ Եվ երկրորդը ոչ պակաս կարևոր եմ նաեւ համարում, դա Մոսկվայում մենք անցած տարի աշնան անցկացրեցինք Մոսկվայի եւ Նոր Նախիջևանի թեմի հետ համատեղ կոնֆերանս Ռուսաստանում ցեղասպանության վերաբերյալ եւ նույնպես շատ ներկայացուցչական կազմով մոտ 30 մասնակից տարբեր երկրներից։ Մեկ այլ ծրագիր, որ նույնպես եզակի է Հայաստանում, դա կրթաթոշակների տրամադրումն է, որ մեր թանգարանը անում է։ Գիտեք, մեր թանգարանը իհարկե այդքան հարուստ չի եւ չտեղծի տպավորություն, որ շատ գումարներ ունենք եւ դրա համար ենք այս նախաձեռնությունները անում, չէ, ուղղակի փորձում ենք նաև այս սուրբ գումարները նաև հատկացնել ճիշտ ուղղություններով եւ ճիշտ ծախսենք։ Այդ առումով կարծում եմ, որ շատ կարեւոր է այն դրամաշնորհը, որ մենք ենք տրամադրում։ Չէ սովորական երևույթ է, որ մեր հայ ուսանողները կամ գիտնականներն ինչ որ դրամաշնորհով մեկնում արտասահման։ Սա եզակի դրամաշնորհ է, որ մենք ենք հravirում օտարերկրյա մասնագետներին եւ մենք անցած տարի ունենք երևանացանք 3 մասնագետ Ֆրանսիայից, Գերմանիայից եւ Հունգարիայից, այս տարի սպասում ենք Ավստրալիայից մի մասնակցի, մի գիտնականի, որը գալու է մի ամիս աշխատելու է մեր թանգարանում եւ կարծում եմ, որ ինքը կապվի հայոց ցեղասպանության թեմայի հետ, հետագայում կարողանանք նաեւ օգտագործենք իր ռեսուրսը, իր ներուժը եւ իր աշխատանքը եւ աշխատավոճը։